Ողջույն, հարգելի գործընկերներ, հարգելի դիտողներ, ինչպես հայտնի է, երեկ Բելարուսը արտահանձնեց Ադրբեջանի պահանջով բլոգեր Ալեքսանդր Լապշինին, ով այժմ գտնվում է Բաքվում, մեկուսարանում, նրա դեմ քրեական գործ է հարուցվել Ադրբեջանի պետական սահմանը ապօրինի հատելու և պետության դեմ հնչեցված կոչերի։ Այդ մեծակենտրոնում այսօր մենք ինչ քաղաքական հետևանքներ կունենա բլոգեր Լապշինի արտահանձնումը Բաքվին թեմայով, քննարկում է, որի մասնակցում են Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի պատգամավոր Թևան Պողոսյանը, բարև ձեզ, մեծափորձակետ Սիվիլիտասի վերլուծաբան Թաթուլ Հակոբյանը, ողջույն, և Ստեփանակերտից մեզ է միացել Լեռնային Ղարաբաղի ազգային ժողովի պատգամավոր Հայկ Խանոմյանը, ողջույն. Առաջին հարցը, որը շատ քննարկվեց սոցցանցերում և լրատվամիջոցներում, այն էր, թե արդյոք մեզ հետաքրքրում է երեք պետության քաղաքացի հանդիսացող Ռուսաստանի, Իսրայելի և Ուկրաինայի քաղաքացի հանդիսացող բլոգեր Ալեքսանդր Լապշինի արտահանձնումը Ադրբեջանին, Բելարուսի կողմից Հայաստանի հետ ինչ կապ ունի, հա, դե ասենք մենք կողքից նայող պետություն ենք, Արցախ այցելել է, հա, լավ է, բայց Հայաստանի Հանրապետության քաղաքացի չէ, ուղղակի այս իրավիճակում մենք, հա, լավ, ինչ անենք։ Արդյոք մեզ Լապշինի արտահանձնումը առնչվում է այն չափով, ինչ չափով առնչվում է Ռուսաստանին, Իսրայելին և նաև Ուկրաինային։ Խնդրեմ, պարոն Պողոսյան։ Այդ ցանկացած երևույթ, որը վերաբերվում է և որի կոնտեքստի մեջ կա Լեռնային Ղարաբաղի Հանրապետություն կամ Արցախի Հանրապետություն, չի կարող մեզ չհետաքրել։ Խնդիրը այլ տեղ եմ ես փորձում տեսնել, իսկ ինչպես ենք մենք օգտագործում այդ երևույթը մեր շահերը տանելու առաջ։ Մի կողմից կարող ենք ասել, դե ինչ անենք, Իսրայելի և Ռուսաստանի քաղաքացի, մինչև 2011-ը Ուկրաինայի քաղաքացի, որը հետո դատվել է քաղաքացիությունից զրկվելու պատճառով, մարդ, որը վստահ եմ, որ վաճեր վարձատրվում հենց այն բոլոր պատմությունների համար, որտեղ գնում էր, այցելում էր, պատմությունները գրում էր և այլն նշելով, և ինքը, այդպես ասած, տարբեր անձնագրեր օգտագործելով, փորձել է շահերից ելնելով շոր գործողություններ անել, դրանից հետո էլ քաղաքական մեսիջներով նախշել է, այդպես ասած, բայց կային իր անկալման մեջ, կամ նույն Ալիևի մասին է շոր վատ բաներ գրել, կամ նույն Ռուսաստանի մասին վատ բանագրել, ունեց, այդպես ասած, առերսվել է քրեական ինչ-որ գործընթացի հետ, և դրա մեզ ինչի պետք է հետաքրի։ Ես այդպես չեմ հարցը դիտարկում, ես հարցը փորձում եմ դիտարկել հայկական շահերի կողմից։ Հայկական շահերի կողմից հետևյալն է։ Ինչպես են որևէ մի երևույթ մեր թշնամիները մեր դեմ օգտագործելու, ինչպես ենք մենք թույլ տալու նմանատիպ իրավիճակներ չլինի, որ մեր թշնամիները մեր դեմ փորձեն ինչ-որ բան օգտագործեն, և ինչ ենք մենք անելու, որ չձևավորվի նմանատիպ հնարավորություններ մեր թշնամիները օգտվեն։ Այստեղ ինձ թվում է գալիս է մի կարևոր խնդիր, որը մեր պետական մտածելակերպի մեջ պետք է տեղ գտնի։ Ես չեմ ցանկանա հիմա անդրադառնալ բոլոր այն երեկվա և մինչ այդ մեկ ամսվա ընթացքում քննարկումներին, քաղաքականից հետաքրում է հարցը, իսկ ինչ ենք մենք սրանից, ինչպիսի դասեր ենք մենք քաղելու և ինչ ենք մենք անելու, որ մեր պետական շինության և հայկական շահերի առաջ տանելու համար փոխենք մեր մտածելակերպը, որտեղ ենք սխալներ արել։ Պարոն Պողոսյան, երեկ Ազատություն ռադիոկայանին տված հարցազրույցում Արմեն Խաչատրյանը, Բելարուսում Հայաստանի Հանրապետության դեսպան, մոտավորապես ասեց հետևյալը, որ դե հա մենք ինչ անենք, տեսեք, ոչ Ռուսաստանը, ոչ Իսրայելը իրենց հնարավորությունները ոչ մի բան չկարողացան անեին, դե Հայաստանը ինչ կարող էր անել։ Կանդրադառնամ նաև այդ խնդրին, թե որտեղ եմ տեսնում բոլոր այն խնդիրները, ինձ թվում է այն օրը, որ Սաֆարովին արտահանձնեցին Հունգարիայից Ադրբեջան, պետք է դառնար սկիզբը, որ Հայաստանի Հանրապետության կառավարությունը կամ պետական մարմինները մեկ նիստ կազմակերպեին, կուզեին թող փակ լիներ և ասեին, այսօրվանից հետո մենք պետք է նոր ինստիտուտ ներմուծենք մեր աշխատանքի մեջ, սցենարների ծրագրավորում։
Եվ փորձենք նախապատրաստվենք նմանատիպ իրավիճակների որևէ մի այլ երկրում, եթե լինի, ինչ գործողությունների փաթեթ ենք մենք պատրաստում։ Նայեք, մենք սիրում ենք ասել, որ գիտեք, շատ խնդիրներ ապրիլյան պատերազմի եղան, որտեղ միշտ զինվորականները պատրաստվում են նախկին պատերազմի և մենք ունեինք խնդիրներ։ Եթե որ աշխարհը պետք է միշտ մտածեմ նոր մարտահրավերների մասին, բայց այնուամենայնիվ ռազմական մոտեցումներում կան այդ սցենարների ծրագրավորումը։ Գրածը ունենք, որ փաթեթ է։ Պատերազմ հայտարարեցինք, այդ փաթեթը հանում ենք, սկսում ենք գործողություններ գրել։ Չգիտեմ, ինչ որ այլ իրավիճակի արտակարգ իրավիճակների փաթեթը հանում ենք, հասկանում ենք, որ ծառայություն է։ Մենք նույնը պետք է կարողանանք անենք նաև արտակարգ։ Սա համարում եք համակարգային խնդիր ավելի շատ, թե առանձին վերցրած, ասենք, դեսպանի վատ աշխատանք։ Սա համակարգային խնդիր է, ամբողջ պետության վատ աշխատանք։ Չի կարող պետությունը լավը լինել, դեսպանը վատը։ Այն դեսպանը, որը ասում է, ես ոչ մի բան չեմ արել, դա խոսում է նրա մասին, թե ինչպիսի վերաբերմունք է եղել մեր հայկական պետական համակարգում։ Ինչ է նշանակում, ես այսքան տարիա դեսպանեմ, չունեմ անձնական հարաբերություններ և ընդամենը մենակ ԱԳՆ եմ այցելել։ Իսկ միգուցե ես պետք է միջև 6000-ավոր այլ ձևով օգնեի, ձևավորեի մի իրավիճակ այդ երկրում, որտեղ հայկական շահերը կդասեին վեր, քամ թե որևէ ինչ-որ իմաստով մեկի արտահանձնումն ու մեկի խնդիրները։ Միջև որևէ երկիր չիմանա, որ հայկական շահերին կպնելով ինքը ունենալու է պրոբլեմներ, ցանկացած երկիր հայկական շահերը անտեսելու է։ Կլնեն դրանք հզոր երկրներ, կլնեն դրանք փոքր երկրներ։ Շնորհակալ եմ։ Ես այստեղ ցավարտեմ, որ ես այստեղ ավելի շատ տեսնում եմ այն խնդիրը, ինչի մասին նաև երեք ասեցի, որ ես համարում եմ, որ մենք պետք է ոչ միայն լապշինի այս մի առանձին դեպք վերցած հարցի մասին հիմա մտահոգվենք, այլ պետք է կարողանանք նայել, թե օրինակ նույն այս շաբաթվա մեջ ինչքան այլ խնդիրներ է եղել Արցախի հետ կապված, և փորձենք ինստիտուցիոնալ մեխանիզմներ ձևավորելու իմաստով կազմակերպել, որ այլևս նմանատիպ իրավիճակներ չկրկնվի, կամ եթե հասկանում ենք ձևավորվել է մի իրավիճակ, որտեղ մեր ճշնամիները կարող են որևէ մի ինչ-որ իմաստով խնդիր օգտագործեն մեր դեմ, ինչպեսի գործողություններ ենք անում։ Ոնց է այդպես ասած սփյուռքի մեքենան միանալու, ոնց է մեր արտաքին ինստիտուտը միանալու, ոնց ենք մենք միջազգային ինստիտուտներում աշխատելու, ինչ մեխանիզմներ ենք բերելու առաջ դնելու, որ ցանկացած երկրում, օրինակ նույն դեկտեմբերին կամ հունվար ամսին, Բելարուսը հասկանար, որ հիմա միջազգային հարթակներում, բոլոր միջազգային մամուլում մի տարապես սկսելու իր երկրի իմիջի մասին հնդրելով, ինքը այս հարցը առաջ չէր տանի։ Իսկ ինքը հասցրեց այդ իրավիճակին արխային լինելով, որ դե ինչ մեր երկու անգամ եկը գրեմ, բայց կա ոչ դեմոկրատ դիկտատոր եւ այլն, որ ինքն իր համար սովորական բառակապակցություններ են, այլևս դրանով չի մտահոգվում։ Ինձ թվում է, այստեղ մենք պետք է կարողանանք խնդիրներին դիտարկենք եւ հասկանանք, այլ ոչ թե ավելի շատ ընկնենք հենց մեր ճշնամիների ջրաղացին, փորձելու ավելի շատ խոսալ, որ հիմա տեսեք, մարդիկ կսկսեն Արցախ գալը, գնալը, մարդիկ գալու են ու գնալու են Արցախ, երբ որ զգալու են անվտանգը եւ Արցախ իրենց համար հետաքրքիր է։ Այն որ մենք դա ձևավորենք, տարբերություն չի անելու լապշիները արտահանձնել են թե ոչ։ Մենք պետք է դրա մասին մտահոգվենք, այլ ոչ թե մտածենք, թե այս երևույթը նպաստելու է։ Տենց է եկեք սաղով քերեկել են ինքներս արտահանձնենք, այնտեղ ասենք ամեն մի արտահանձնումից հետո նպաստելու ենք։ Չենք նպաստելու։ Սրանից հետո ավելի շատ մարդ չի գալու այնտեղ, եթե մենք ճիշտ քաղաքականություն չվարենք։ Իսկ ցավոք սրտի մենք չունենք այդ պետական մեխանիզմները մշակած, և այստեղ է նաև կայանում այն մեծագույն խնդիրը, որ մենք փաստորեն ոչ Սաֆարովի դեպքերից հետո ենք դասեր քաղել, ոչ մնացած այլ դեպքերում կարողանում ենք հասկանալ, թե ինչ սցենարներ պետք է ծրագրավորենք։ Մեր երկրին պետք է սցենարների ծրագրավորում և համապատասխան ինստիտուտների մշակում, որ ձևավորենք և կարողանանք մեր շահերը միշտ անենք առաջ։ Դուք ունեք ինստիտուցիոնալ մոտեցմանը, ինստիտուցիոնալ համակարգային և այդ բոլոր բաները, որոնք պետք է աշխատենք միասնական հայության շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Թևանյան։ Թևանյան չեմ, Դերենիկ ջան, ես քեզ Դերենիկյան չեմ ասում։ Կներեք, պարոն Պողոսյան։ Թաթուլ անդրադառնանք Լապշինի արտահանձման քաղաքական հետևանքներին, մասնավորապես Լեռնային Ղարաբաղի հակամարտության կոնտեքստում, ինչքանով է դա բացասական անդրադառնալու հակամարտության կարգավորման գործընթացի վրա, միգուցե բացասական չի անդրադառնալու, միգուցե դրական է անդրադառնալու,
Ինչ հետևանքներ կարող է ունենալ այս կոնտեքստում։ Ոչ մի, եթե շատ կարճ պատասխանեմ, ոչ մի հակամարտության կարգավորման գործընթացի վրա չեմ կարծում, որ որևէ հետևանք կունենա։ Իհարկե, սա շատ թխուր դեպք է, այն իմաստով, որ ներքաշված կողմերից երկուսը այս դիվանագիտական, այս փոքր, այսպես ասեմ, բանի, այս ճակատամարտի մեջ ներքաշված 5 ճանաչված եւ 1 ճանաչված երկրներ են ներքաշվել. Բելարուս, Ռուսաստան, Իսրայել, Ադրբեջան, Հայաստան եւ չճանաչված Լեռնային Ղարաբաղ։ Այստեղ ինչ որ իմաստով բոլորը իրենց շահերն են հետապնդում, հա։ Մենք տանուլ տվեցինք ցավալիորեն, բայց ես նաև չեմ համարում, որ սա շատ մեծ, այսպես ասեմ, մեծ, շատ մեծ պարտություն է, չէ, ես այդպես չեմ համարում։ Նու հերթական մեր բացթողումներ եւ այսպիսի բացթողումներ միշտ եղել են, միշտ էլ լինելու են։ Ասենք վերջի շրջանի բացթողումներ, ասենք ճակատագրական հոգոց հանելը, չգիտեմ, հազար մի բան է եղել եւ այս ամենը, այս բանի հետևանքը, այս ամբողջ պատմության մեջ դերենիկ ինձ ավելի շատ ուրիշ բաներ, այսպես ասեմ, չասեմ մտահոգում կամ եւ ինչ բառ նույնիսկ ասեմ, որ մենք ոնց որ թե ճիշտ տեղում չենք, էլի, այսինքն մենք ինչ որ մի անհասկանալի միավորումների մեջ ենք, որտեղ մեր դաշնակիցները աշխատում են մեր դեմ։ Ինձ ավելի շատ մտահոգում է, որ ասենք նույն հապկի անդամ առնվազն երկու երկիր, Ռուսաստանն ու Բելարուսը, զենք է վաճառում Ադրբեջանի։ Ինձ սա շատ ավելի է մտահոգում, կան միակ Ղազախստանը, օրինակ, պաշտպանում է Ադրբեջանի շահերը, պաշտպանում է քաղաքականորեն դիվանագիտորեն են։ Նույն ձևով էս եվրասիական տնտեսական կոչված միությունը, որը չես հասկանում ինչ է ընդհանրապես, եւ այստեղ մենք ինչ ենք անում ընդհանրապես, եւ իրավամբ, այսինքն այստեղ դուք հակված եք կարծելու, որ պետք է Հայաստանի արտաքին քաղաքականության գերակայությունների վերանայում, հա, մտածել թե չէ, սա ուղղակի լակմուսի թուղթ էր, որ հերթական լապշինի դեպքը լակմուսի թուղթ էր, որ հերթական անգամ սա Երևան բերեց, եւ սա բաց գաղտնիք էր, մենք բոլորս այդ մասին գիտեինք, մենք բոլորս գիտեինք, որ Հայաստանի Հանրապետությունը իր կամքին հակառակ տարել են, մտցրել են Եվրասիական տնտեսական միության մեջ, եւ այդ որոշումը կայացրել է Վլադիմիր Պուտինը, եւ Սերժ Սարգսյանը մի գիշերում չէր կարող այդ մասին ամբողջ հայ ժողովրդի կարծիքը հարցնել, չէ՞։ Ես սա եմ ասում, եւ սա դեպքն է, որ ցույց է տալիս, որ մենք պետք է մեկ անգամ եւս մտածենք, թե մենք որտեղ ենք եւ արդյոք մենք ճիշտ տեղում ենք, թե ճիշտ տեղում չենք։ Իսկ ինչ վերաբերում է երեկվա, ես մի կարճ բան ասեմ, երեկվա ազգային ժողովում տեղի ունեցավ այդ տրագեդիան, որ ես տեսնում եի, ես ապշել եի ուղակի։ Այդ ինչ էին բաներ նմանվել, երեկ ազգային ժողովը երեկ մերելետաներ նմանվել, որտեղ բոլորը բան էին անում, վայ, ես ինչ կա, է, չգիտեիք։ Այսինքն ոնց կարելի է, եւ ես համարում եմ, որ ես սխալ եմ համարում այս պահին արդեն որևէ քայլերի դիմելու, որտեղ անցել է ուշա, պետք չի գնալ գրոհել դեսպանատունը, պետք չի դեսպանին այստեղից վռնդել, այնտեղից կանչել, պետք է արվել այն օրը, երբ որ արդեն լապշինը ընկավ Բելարուս, եւ մենք հասկացանք, որ ինչ որ բան կարող ենք, այ այդ ժամանակ մենք կարող ենք մեր դեսպանին, որի անունը շատերը իմացակ իդեն, դա միակ լավ լուրն էր հավանաբար, որ իմացակ, շուտ կանչեինք եւ քայլեր անենք, ոչ թե ամեն ինչ վերջացել է ու դու ինչ որ բան ես էլի անում, սկում ես, է հետո ազգային ժողովը մերալատուն չի, որ սկում եք, է գործ անեիք։ Լավ, հիմա ինչ համակերպվենք եւ ինչ դասեր պետք է քաղել, ինչպիսի հետեւություններ անել, այ կարևորագույն խնդիրը Բարենիկ Ղոսյանը առաջարկում է ինստիտուցիոնալ համակարգային մոտեցում, բայց ես նայեք մի քանի, ինձ թվում է, շատ ճիշտ նկատառումներ արեց Թաթուլը, որին կցանկանայ անդրադառնալ։ Աշխատանք արդյոք եղել է այս սկզբանը, թե ոչ, ասեմ, երևի եղել է։ Վստահ եմ, որ միգուցե ներքին կարգով կամ 100% գիտեմ, որ օրինակ ազգային ժողովի արտաքին հարաբերությունների հանձնաժողովի կողմից գնացել են նամակներ եւ Եվրոնեստի պատվիրակներին, բոլորին, Եվրոմիության եւ բոլոր բարեկամ երկրների արտաքին հարաբերությունների հանձնաժողովների պատգամավորներին։ Գիտեմ, որ Արցախի օմբուդսմենն է նամակներ գրել, բոլորս լավ գիտենք, որ օրինակ մեր մարդու իրավունքների պաշտպանը հանդիպել է ՀՀԿ-ի
մամուլի ազատության հանձնակատարին, որը նաև հայտարարության տեքստը ինչ որ տարածել է, որ նաև մենք ինչ որ գործողություններ արվում է, բայց իմ մոտեցումս հետևյալն է, արդյոք մենք պետք է դա անենք, ամեն մեկս մեր սեփական անձնական նախաձեռնությամբ։ Վեր առաջոր եթե նայեք հայկական Facebook-ը բլոգոսֆերան առաջիններ գրում, արձագանքում վստահ են, որ տարածում էին, բանային այնպես չէր, որ այդ խնդիրը չէր լինում, բայց արդյոք սա է միայն գործողությունը նամակներ գրել կամ փորձել անել։ Պաստորեն, եթե հետևենք դեսպանի ասացին, մենք բոլորս շատ լավ գիտենք, թե դիվանագետի նաև դեսպանի կարգավիճակով մարդը ոնց աշխատում, ինքը ստանում է ցուցմունքներ մայրաքաղաքից։ Դրա համար միշտ մաղթում եմ մեր բոլոր դիվանագետներին ամուր մեջք, որտեղ քո մայրաքաղաքն է քեզ որոշում։ Ուրեմն մայրաքաղաքից գնացել է մի բան, որ խնդրում եմ այցելես, ա գնե։ Այլ բաներ, գործողություններ չի գնացել։ Այլ համակարգված աշխատանք մեր կողմից չի եղել։ Բարձրաձայնել ենք այստեղ այնտեղ, խնդիրները գնացել այնպիսին, դե խոսում են, խոսեն։ Մենք պետք է միշտ կարողանանք ուսումնասիրենք բոլոր այն երկրները, ում հետ աշխատում ենք։ Հիմա մենք քանի անգամ ենք ուսումնասիրել, օրինակ նույն Բելարուսի համար, որն է այն ցավալի կետերը, ինչը Բելարուսին կփորձի քաղաքականություն փոխել։ Ֆինանսական իմաստով այն շոր երևույթներ առաջանում, անձնական հարաբերությունների դաշտն է։ Ուրեմն մենք պետք է կարողանանք ճիշտ ավելի մշակենք մոտեցումները Բելարուսի համար։ Կարող է հենց պետք էր, որ նույն ՄԱԿ-ում, ԵԱԿ-ում եւ այլն մի քանի հատ ռեզոլյուցիաների տեքստեր սեղաններին նստեր, միանգամից հենց Հայաստանի կողմից նախաձեռնված։ Կարող էր հենց իսկապես առաջի օրվանից պետք էր դեսպանին հետ կանչեին կոնսուլտացիաների ասելով եւ կարող էր պետք էր հայտարարություն անել, որ Հայաստանը դիտարկելու է սա ոչ բարեկամական քայլի նման հայտարարությունը ԱԳՆ-ի կողմից, ոչ թե փորձենք միանգամից ներքևից անենք։ Այսօր այն ինչ որ մենք արել ենք, տվեց այն արդյունքը, ինչ որ ունենք։ Եվ երբ որ դեսպանը ասում է, ես միայն գնացել եմ այնտեղ, էլ ինչ կարայի անեի, ու չի ցանկանում սեփական, ես սկսում եմ մի քիչ մտածել, որ իսկ միգուցե այնտեղ կա անձնական խնդիր, որ դեսպանը ուզում է ասի, ես որևէ մի բան չեմ նախաձեռնելու, միգուցե ինձ լավ չեք նայել, միգուցե ես այլ տեղեկություններ ունեմ իմ ապագա կարիերայի մասին եւ ինձ կհետաքրի միայն մի բանը, կտակ հանձնարարական կանեմ, չէ, ես այլևս չեմ ցանկանում այս խնդրով զբաղվելու այլ բաներ անել։ Հիմա այս ամենի չի հետևանքների դեմ առնելը մենք պետք է հասկանանք, որ ինչպես դուք ասացիք, ի՞նչ դասեր են քաղել։ Դասերը հիմա չէր պետք քաղել, դասերը պետք էր քաղել Սաֆարովից հետո եւ այս սցենարները ծրագրավոր էին, որ այս ամեն ինչը չլներ, որովհետեւ կազդի թե չի ազդի հակամարտության խնդրի վրա կամ ընդհանուր ընկալման մեջ, գալու է նրանից, թե որ կողմը ոնց է աշխատելու։ Եթե Ադրբեջանը շատ հզոր ձևով այս դրա վրա կաշխատի, մի 100 օք էլ կանի, կարող ավանի այնպիսի ազդեցություններ, որտեղ մենք ամբողջ օրը ընգնենք աշխարհով մեկ, չգիտեմ, այլ խնդիրներ բացատրենք, ոչ թե մեր իրականությունը բացատրենք։ Կարող է հայկական կողմը սրանից հիմա դասեր քաղի եւ այնպես օգտագործի, որ իսկապես Ադրբեջանին, հերիք չի միատե Բելարուսին, այն բոլոր 5 տարիներում արած կոպիտ հայտարարությունների մեր մասին կամ արհամարանքները հայկական շահերին սկսեն փոշմանել, բայց դա գալիս է աշխատանքից։ Հիմա ես ուզում եմ հասկանալ, մեր մոտ աշխատանք կատարվելու է թե ոչ, երեք դրա մասին հարց տվեցի։ Հասկացա, որ չի կատարվել։ Շնորհակալություն, հիմա լսենք Ստեփանակերտի կարծիք։ Հայկ, երեք ազգա Հայաստանի արտաքին գործերի նախարարի մամուլի խոսնակը հայտարարություն արեց, դատապարտեց, մի շատ փոքր տեքստ էր, վերջում համոզմունքի հայտնեց, որ Արցախում զբոսաշրջիկների, լրագրողների, բլոգերների, մշակութային քաղաքական գործիչների թիվը սրանից հետո կրկնապատկվելու է։ Ինչ չեք կարծում, այս դեպքից հետո Արցախը այս առումով դուժելու է թե ոչ, այսինքն մարդկանց հոսքը Արցախ, որը նաև տնտեսական նշանակություն ունի Արցախի համար, ավելի է բարելավելու, ինչպես համոզմունք է հայտնում ԱԳՆ մամուլի խոսնակը, թե ամեն դեպքում վնասներ կրելու է Արցախը։ Կտեսնենք, բայց մի բան հստակ է, Ադրբեջանը հստակորեն աշխատում է Արցախի տնտեսության այն կարևոր ճյուղերը թուլացնելու ուղղությամբ, այդ ճյուղերը, որոնք ապահովում են սեփական եկամուտի մի մասը։ Ապրիլյան 2016 թվականի ապրիլյան հիմնական ուղղությունը, ապրիլյան էսկալացիայի հիմնական ուղղությունը այն շրջաններին, որտեղ զարգացած է հանք արդյունաբերությունը և հիդրոէլեկտրաէներգիայի արտադրությունը։ Այժմ մինչև այդ փորձում էին գյուղատնտեսական աշխատանքների խանգարել, հիշում եք,
քանի անգամ են արտեր այրել կամ կոմբայնավարների վրա կրակել եւ այլն։ Այժմ զբոսաշրջության ոլորտն է թիրախ դրվել եւ լապշիրի գործը հենց այս համատեքստում է։ Ադրբեջանը հստակ եւ համակարգված աշխատանք է տանում Արցախի տեսչության տարբեր ուղղություններին հարվածելու համար։ Զբոսաշրջության Արցախ տարեկան այցելում է միջև 15,000 զբոսաշրջիկ։ Խոսքը արտասահմանցի զբոսաշրջիկների մասին է, ոչ Հայաստանի Հանրապետության քաղաքացիների։ Այս թիվը ակումբ է ապրել, օրինակ, օգոստոս 14-ի օգոստոսյան դեպքերի ժամանակ։ Այս թիվը ակումբ է ապրել 16 թվականի պայմանավորված ապրիլյան դեպքերով։ Արդյոք կավելանա զբոսաշրջիկների թիվը, թե չի ավելանա, չգիտեմ։ Միգուցե լրացուցիչ բաներ կազմակերպեն, բլոգերների հավաքներ կազմակերպեն, փորձեն սա օգտագործել Արցախը լրացուցիչ գովազդելու համար, կախված է այդ տարատեսակ աշխատանքներից, բայց այն, որ այս ուղղությամբ հստակ աշխատանք չկատարեց Հայաստանի Հանրապետությունը, այն, որ ես համաձայն եմ մյուս բանախոսների հետ, այն, որ Հայաստանի քայլերը ամբողջովին ներդաշնակ են Հայաստանի ղեկավարության նկատմամբ, օրինակ Բելարուսի ղեկավարության վերաբերմունքի, դուք տեսնում եք, թե ինչպես Լուկաշենկո ԵԱՏՄ կամ ՀԱՊԿ-ն իստեր ժամանակ խոսում Սերժ Սարգսյանի հետ, դուք տեսնում եք, թե ինչպես է Բելարուսը վարվում Հայաստանի նախագահության հետ ՀԱՊԿ-ում եւ այլ հարցեր, այս նույն ձևով է վարվել է Լապշինի հարցում։ Հետևաբար, եթե իրոք հիմնական մեղավորը այս հարցում Հայաստանի նախագահն է, Հայաստանի արտաքին գերատեսչությունն է, մենք պետք է փորձենք, եթե Ադրբեջանը նմանատիպ քայլեր է ձեռնարկում, փորձենք այնպիսի քայլեր ձեռնարկել, որը լինի շատ ավելի ցավոտ, քան կարող էր պատկերացրել, օրինակ Հայաստանի եւ Արցախի միջև ռազմավարական համագործակցության պայմանագիրը միջև այսօր տարբեր դարակներում է։ Ես իմ գործընկերներին Հայաստանի եւ լրատվամիջոցներին կխնդրեի Հայաստանի արտգործնախարարությունից, նախագահականից ճշտել, որ փուլում է, արդյոք երբ է ստորագրվելու, ի՞նչն է խանգարում, արդյոք Լուկաշենկոն է խանգարում այդ պայմանագրի ստորագրմանը, թե ով է խանգարում։ Սա կարևոր հարցեր է եւ քայլեր պետք է անպայման ունենանք, որպեսզի այս վիճակի կամ այդ նմանատիպ վիճակներից կարողանանք հաղթող դուրս գալ։ Շնորհակալություն։ Հասկանալի է, որ խնդիրը այստեղ առանձին վերցրած Լուկաշենկո, Ադրբեջան, Լապշին դեպքը չէ, խնդիրը, ինչպես պարոն Պողոսյանը նշեց, համակարգային խնդիր է, եւ իմ գործընկեր Թաթուլ Հակոբյանն էլ ավելի լայնացրեց մասշտաբները, խոսելով Հայաստանի արտաքին քաղաքական գերակայությունների ինտեգրացիոն քաղաքականության մասին։ Մեր մոտ այսպիսի մի իրավիճակ է ստեղծվել, երբ մենք օտար ենք յուրայինների մեջ եւ օտար ենք օտարների մեջ, կարծես թե վերաձևակերպելով այդ ասացվածքը, այդպիսի տպավորություն եմ ես ստանում։ Արդյոք ճիշտ է այդ տպավորությունները եւ դուք ինչ կարծիք ունեք, մենք անհրաժեշտություն ունենք վերանայելու մեր արտաքին եւ ինտեգրացիոն քաղաքականությունները։ Խնդրեմ, պարոն։ Նայեք, առաջինը մի միտք ասեմ, որին ինձ թվում ամենա դրանից պետք է սկսի մեր, ասում եմ, առաջի կետը, հա, հայկական շահերի քարտեզը դասավորման։ Մենք պատերազմի մեջ ենք, մեր պատերազմը չի ավարտվել, եւ պատերազմի մեջ թշնամին օգտագործում է բոլոր եղած հնարավորությունները եւ մեխանիզմներն ու միջոցները։ Եթե դա առաջնագծում չի կրակում իրական փամփուշտներով, ապա միջազգային հարթակում են կրակում տարբեր ռեզոլյուցիաներով, եթե դա էլ չի ստացվում, օգտագործում են այդ տնտեսական այլ լծակներ, հա, հիմա մենք խոսացինք туриզմի մասին, բայց ես թվում է նույն Ուկրաինայի հետ որոշումը պայմանավորությունը Ադրբեջանի նույն քաղաքականության շարունակությունն է։ Ինչով էլ վնասեմ հայկական կողմերին, որ իրենց տնտեսությունը հատան, նույնիսկ այս դեպքի համար, երբ որ մենք հիմա կսկսենք ինչ-որ միջոցառումներ ձեռնարկելը եւ անելը, որոնք ասենց ասեմ, մեր եղած հաշվարկների մեջ չի տեղավորում, դա նշանակում է լրացուցիչ գումարների ծախս, որոնք ժամանակին կարողագնային սպառազինության վրա, հիմա անելու ենք ուրիշ բաներ։ Այս իմաստով նորից մեր տնտեսական վազքը, մրցավազքը մեզ տանում է բանի, որ մենք հուծվում ենք։
Չնամին ամեն ինչ օգտագործելու է, որտեղ որ հնարությունը կա։ Ինչ մենք ինչքան ենք մտածել, որ այլ ինչ հնարավորություններ է Ադրբեջանը իր համար ձևավորել, ձուլել, նախապատրաստել։ Այստեղ գալիս են խնդիրները, թե իսկ որ ճամբարներում ենք մենք գտնվում։ Ադրբեջանը շատ լավ աշխատել է, նա համար որ և Ղազախստանը, և Բելարուսը չլինեն հայկական դաշնակիցներ, որովհետև երբևէ բնական դաշնակցության իմաստով չի եղել, որոշ է հասկանում ենք, որ Հապկում Հայաստանը գտնվել է միայն և միայն Ռուսաստանի համար, մնացածին Ադրբեջանն է օգտագործել, ոնց անել, որ Հայաստանին այնտեղ նեղեմ։ Հարաբերություններ է ձևավորել այդ երկու երկրների ղեկավարների, քաղաքականության, էլիտաների հետ, այնպիսին, որ նրանց համար ի սկզբանե լինի Ադրբեջանի շահերը նոր հայկական շահեր։ Եվ ավելի շատ դաշնակից ունի ԵՏՄ-ում, քան Հայաստանում։ Եվ ԵՏՄ-ում, եւ Հապկում, եթե այդպես նայենք, այո, որովհետեւ բոլոր տեղերի մենք ունենք միայն Ռուսաստան, եթե ասենք ունենք, հա, որը միշտ էլ շահերով է առաջնորդվելու, ոչ թե ի սկզբանե հայկական, բայց դա է։ Նույնը ինչ է փորձում անի միջազգային ասոցիացիաներում այլ տեղերում, հա, եթե նույն եվրոպական, ոչ դուք ասացիք, յուրայինն ենք, ես համարում եմ, որ մենք եվրոպական երկիր ենք եւ եվրոպական մոդելով պետք է զարգանանք, մենք ավելի այնտեղի արժեքներն ենք իսում, հաստատ եվրոպական ինստիտուտներին մենք պետք է մեզ յուրային զգայինք, բայց ընդեղել ենք դառնում խորտ, որովհետեւ խավարային դիվանագիտություն անվանեք, չգիտեմ, տարբեր այդ կոռուպցիոն ռիսկերով խնդիրը, բայց ի՞նչ է անում Ադրբեջանը։ Չի կարողանում հարաբերությունները այդպես ջերմորեն դաստավորի, գումարներով է գնում այդ մարդկանց խնդիրները։ Եվ բնականաբար մենք էլ այնտեղ մնում ենք փոքրատիվ կազմի մեջ։ Դրա համար է ձևավորվել ձեր ասած այդ ընկալումը, որ ոչ այնտեղ, ոչ այնտեղ չունենք։ Հայաստանը, երբ որ ասում է պետք է վերանայի, ինչը վերանայենք, վերանայենք ԵԽԽՎ-ում, չմասնակցենք, որտեղ այնտեղ, չգիտեմ, միշտ կարող են իրանք անգլիացի կամ իտալացի կամ որևէ միալ եվրոպացի գտնեն, որոնք առաջնորդեն գումարներով, ոչ թե մամ, կամ չգիտեմ, որևէ մի տեղից այլ տեղերից գնալու։ Պետք է այնպիսի քաղաքականություն ունենանք, որ ամենտեղ մեր հայկական շահերի ընկալումը լինի։ Դրա համար ձևավորում են հետևյալը. կամ դու ձևավորում ես հարաբերություններ շատ մոտիկ, բարեկամական, ընկերական, սփյուռքի եւ այլ չգիտեմ ինչու մեխանիզմները լոբինգին, կամ դու ձևավորում ես ինստիտուտներ, որտեղ հասկանում են հայկական շահերը հաշվի չառնեմ, իմ երկիրս վնասներ է կրելու։ Թե ինչպես է այդ վնասները կրելու, դրա մասին հիմա մի տեսակ, չգիտեմ, իմաստ կա խոսալու թե ոչ, բայց առնվազն եթե ինչի՞ չեն Իսրայելի հանդեպ այլ վերաբերում, որտեղ բոլորը գիտեն, վաղը Իսրայելի դեմ մի բան անեն, ամբողջ միջազգային հայտնի մամուլը ինչքան վատ բան կա այդ երկրի մասին հանելու է։ Ինչքան մենք ունենք օրինակ, չգիտեմ, տվյալներ, ուսումնասիրած, պատրաստած, նախապատրաստած, դե օրինակ նույն ասենք, չգիտեմ, Լուկաշենկոին ինչն է անձնական իմաստով իմիջին կպնում եւ դա մի օրվա մեջ հայտնվեր միջազգային մամուլի բոլոր էջերում։ Միգուցե դրանից է ինքը սարսափելու։ Միգուցե սարսափելու է նրանից, որ վաղը մյուս օրը մի քանի այլ բիզնեսմեններ ասելու են, այս կոնտրակտը չենք անելու, որտեղ իմ մյուս գործընկերոջ Հայաստանի ինձ այս տեսակի յանովին դու նեղացրել ես եւ ես այս խնդիրները քո հանդեպ չեմ լուծելու։ Մենք չենք ձևավորում պաշարներ հայկական շահերը տանելու առաջ։ Պաշար բառը ստեղ խնդրում եմ ընկալել ոչ թե մեր մոտ, մեր տարածքում գտնվող, այլ մեր այն գործիքները եւ մեր շահերի ձևավորված պաշարային իմաստով մարդկային, ֆինանսական, քաղաքական, չգիտեմ, մշակութային արժեքային էլեմենտներով պաշարներ, որոնք միշտ պետք է օգտագործվեն հայկական շահերի համար։ Հիմա երբ որ գալիս է ինչ-որ միտեղ, ուրախանում եք, չէ՞, որ ունենք Շարլ Ազնաուր իր ազդրությունով։ Ես չգիտեմ, միգուցե պետք էր այլ տեսակի պաշարներ ձևավորենք, որտեղ միշտ հաշվում ենք, այլ որ sense մի բան չանեմ, ես Ֆրանսիայի հետ վաղ այս կոնտրակտը կարողա չունենամ։ Եվ այ այնտեղ կա, չգիտեմ, այսինքն գործիքակազմը բավականին հարուստ է։ Շատ լավ է, Քիմ Քարդաշյանը, որը կարող է մի հատ թվիթ անի եւ աշխարհով մեկ ամբողջ ժայլությունը, չգիտեմ, ինչ կարթա եւ դրա մասին իմանա։ Մենք նույնիսկ դրա հետեւից չենք գնում, որ հասկանանք ինչպես պետք է անել եւ դրանից պետք չի ամաչել։ Վերջերս լավ Իսրայելի օրինակ լավագույն բանն է, պետք չի ամաչել քո շահերը տարած տանելու, պետք է դա դուխով անել ու տանել միջևերջ։ Մենք ամեն ինչից քաշվում ենք, փորձում ենք մտածել, որ լռենք, բան չանենք, մենք փոքրենք եւ չգիտեմ թույլենք։ Ոչ, մենք փոքր չենք, թույլենք, մենք ուղղակի կազմակերպված չենք եւ պետք է այդ ամեն ինչը մեր մեջից հանել, այդ ծուլությունը հանել, սկսել աշխատել։ Այ երբ որ այս մտածելակերպով մտենանք, ցանկացած սցենարներ կմշակենք, ցանկացած նպաստակի կհասնենք, բայց դրա տեղակ մենք սպասում ենք, ինչ որ մի բան մեզանում են, մեզ իշխոր աչ թե չգիտեմ երեսին հարվածում են, ասում ենք դե լավ, ծախնել, ծախնել տանք, թող ընդեղել հարվածեն, հանգստանանք, չգիտեմ ինչ անենք, վերջնական հույսն էլ գալիս է մի բանի վրա, որ բոլորս գիտենք լավ, իրականությունը եւ կյանքը որոշում է սահմանագծում, դեղ մեր զինվորը
ուժեղա եւ դուխովա, բայց այդ նույն զինվորի ուժը դուխը տալիս է այդ հպարտության զգացողությունները։ Ինչ ենք մենք արել, որ այս մի ամսվա մեջ ասեն, այ այստեղ հայկական շահերը հենց են առաջ գնացել, որ բոլորս հպարտանենք։ Դժվարությունը մենք կհաղթանենք, որովհետեւ մենք ապրում ենք ուրախ, հպարտ եւ հպարտության զգացողությամբ հայրենիքում։ Թաթուլ, մեր արտաքին քաղաքականության խնդիրների մասին բազմաթիվ անգամ խոսացել ենք եւ ինչպես նշեցիք, Լապշինի, Զաֆարովի եւ մնացած դեպքերը ուղղակի գալիս են ապացուցելու, որ այն մտահոգությունները, որ կա քաղաքական, լրատվական եւ սոցիալցային հարթակներում, իրականում այսպիսի արտահայտություններ են գտնում։ Հիմա մեր խնդիրը ո՞րն է։ Մենք պետք է վերակառուցենք մեր հարաբերությունները կազմակերպությունների, երկրների հետ, թե առանձին լիդերների հետ, այստեղ ինչ գործ ունենք անելու արտաքին քաղաքական առումով։ Նայեք, իհարկե ես միշտ մտածում եմ, որ հեշտ չի Լուկաշենկոյի նման երկրի առաջնորդի հետ աշխատել, Նազարբայևի նման, իհարկե հեշտ չի։ Այստեղ ես հասկանում եմ, որ մեր դիվանագետների համար բավականին դժվարություններ միշտ կլինեն, եւ նույնիսկ եթե մենք աշխատեինք հենց առաջի օրվանից, գուցե այս նույն բանը լիներ, հարցը նաեւ որ մենք չենք աշխատել։ Հիմա քանի դեռ Հայաստանում իշխանության է Սերժ Սարգսյանն ու հանրապետական ռեժիմը, քանի դեռ այս իշխանությունները ներսում մեզ են փորձում ծեծում, ջարդում, ստորացնում եւ նույն ձեւով արժանանում են ստորացման դրսում, ինչ կարույցի մեջ էլ մտնենք, որևէ բան չի փոխվի։ Որևէ բան չի փոխվի։ Այսինքն ես միշտ համարում եմ, որ Հայաստանը պետք է մաքրել այս գործընթացը, սկսել ներսից։ Քանի դեռ Հայաստանի ներսը մաքուր չէ, քանի դեռ այս իշխանություններն են, որևէ բան չի փոխվի։ Եվ նույնը կարող եմ ասել նաեւ Լեռնային Ղարաբաղի մասին։ Ավելի մեծ հարված, կրկնում եմ, ավելի մեծ հարված, քան սահմանադրության փոփոխությունն է, այս ավանտյուրան է, որ արեց Սերժ Սարգսյանը Հայաստանում եւ հիմա անում է Բակո Սահակյանը Արցախում, ավելի մեծ վնաս որևէ մեկը չի տալիս, քան տալիս են այս երկու ընտրված կամ չընտրված առաջնորդները։ Այսինքն նախ ներսում մենք պետք է մեր հարցերը կարգավորենք։ Երկրորդ, ես համարում եմ, որ Հայաստանի արտաքին քաղաքականության մեջ տեղի ունեցել շեղում, այո, ես համարում եմ, որ եւ առաջին նախագահի ժամանակ, եւ երկրորդ նախագահի ժամանակ Հայաստանը եղել է ինչ որ իմաստով ռուսական շահերի գոտում։ Ես միշտ օգտագործում եմ այս տերմինը, շղթայված եղել ռուսական շղթաներով, բայց մյուս կողմից այն իրավիճակը, որ այսօր մեզ հասցրել է հանրապետական ռեժիմն ու Սերժ Սարգսյան, այսինքն այս տոնով մեզ հետ խոսելը, սա ուղղակիորեն ես 90 թվականից ես լրագրության մեջ եմ, եւ գոնե մենք, այո, մենք Ռուսաստանի շահերի բանում ենք եղել, հա, բայց այս ձևով մեզ հետ չեն վարվել։ Հարգանք է եղել Տեր Պետրոսյանի նկատմամբ, Ելցինը հարգանք է ունեցել, Ելցինը, նույն Ելցինը Քոչարյանի եւ նույն Մեդվեդևն ու Պուտինը Քոչարյանի նկատմամբ հարգանք են ունեցել։ Կրկնում եմ, մենք եղել ենք նրանց շահերի գոտում, սա հասկանալի է, մենք մեծ ռեսուրսներ չունենք, բայց նաեւ խնդիրը մեր ներսում է, մեր մեջ է։ Շնորհակալություն։ Ես կարողակի ավելացնել, որտեղ շատ կարևոր բան ասեց, որ այս շաբաթ երկու օր առաջ այի դրա մասին խոսեցի, որ մեր գլխավոր խնդիրներից մեկն է ժողովրդավարությունը, եւ դա հենց մեր անվտանգության պաշարն է, այն յուրանի դաշտում, որտեղ մենք, ինչպես ասացի, մենք եվրոպական ինստիտուտներում ենք։ Միակ պաշարը, որ մենք կարող ենք իսկապես իրանց համար ձևավորել, դա մեր ժողովրդավարության աստիճանի բարձրացում այն մակարդակի է, որ որևէ մի ձևով այնտեղ մեզ մեկը չի վնասի, ինչքան էլ հատկապես դիկտատորական ռեժիմների իմաստով։ Բայց դրա համար դու ինքդ պետք է այնքան ամբիցիոզ լինես, որ օրինակ նույն օրը փորձես գնաս, ասես, այս տեսակի, չգիտեմ, ռեզոլյուցիայի մարդու իրավունքների իրավիճակը Բելարուսում անելու, մարդիկ շուտ չգան, ասեն, իսկ մի հատ ձեզ գնայինք, ձեր մոտ ինչ վիճակ է։ Մամուլի ազատության մասին չասեն, իսկ ձեր մոտ տեսել եք ինչպիսին է։ Այ այս իմաստով մենք պետք է գիտակցենք, որ այդ յուրայինների դաշտում միևնույնն է, մենք պետք է այդ պաշարը ձևավորենք, այդ պաշարն է ժողովրդավարության աստիճանի քննիր։ Ես մի կողմ կդնեմ որակական գնահատականները երևույթների, բայց եթե իրականում հանրությունը չի քվեարկել այդ սահմանության համար,
լավ նավատնամիքում դնելով, դա ուրեմն չընդունված է։ Եթե, չգիտեմ, այս քաղաքական թիմի համար իրական ընտրությունները չեն համապատասխանում, դա այդպիսին է, եթե օրենքի գերակայությունը մեր մոտ ոչ մի ձև չի աշխատում, ուրեմն մենք չենք կարա հիմա մեղադրենք, թե Լուկաշենկոն խիա միազնյա որոշում, ու հետո ասենք, վայ, տեսակ, ասեց, ոնց չեք արտահանձնել, հա, օրենքի համաձայն, որ հետևից։ Մեր մոտ ի՞նչ քանի անգամ է լինում, որոշումը կայացնում են, հետո նոր ասում են, թե օրենքի համաձայն մի բան գտեք, այնտեղ այս քրեական գործը ձևավորեք, անցնեք։ Այս նույնը գալիս է նաեւ, որ այդ ամեն ինչի մեջ մենք ունենք քաղաքականության շարունակությունը, հարտակին քաղաքականությունը, հայ հասկանալի է, որ ամիջական հարվածը կրողը Լապշինի գործից հանդիսանում է Արցախը, հատկապես տնտեսական առումով։ Ինչ եք կարծում, ի՞նչ հնարավոր գործողություններ կարելի է անել այս իրավիճակը շտկելու համար, նույնիսկ օգտագործել այս դեպքը ի նպաստ Հայաստանի շահերի կամ Արցախի շահերի բնականաբար։ Հնարավոր է, ինչ որ Արցախում խոսվում է, ինչ որ քննարկումներ կան, թե ինչ հակազդեցություն ցույց տալ Ադրբեջանի այս քայլին, Ադրբեջանի ու Բելարուսի այս քայլին։ Չգիտեմ, ճիշտ ասած, տարբեր զրույցներ ունեցել եմ տարբեր գործիչների հետ, ամեն մեկը մի գաղափար ունի եւ միգուցե որոշակի քայլեր կլինեն, չգիտեմ, ինչքանով կհաջողվի կամ չեն հաջողվի, բայց գլխավոր նպատակը կլինի, եթե հարված է հասցվել զբոսաշրջությանը, ապա զարգացնել այդ ոլորտը, ապա նոր հնարավորություններ ստեղծել այդ ոլորտի մասին։ Օրինակ վերջերս Լապշինի գործի հետ կապված հայկական սփյուռքի ամենախոշոր կազմակերպություններից մեկը հաշտագ էր ստեղծել Facebook-ում կամ Twitter-ում, Stop Aliyev, չգիտեմ, Stop, չգիտեմ մի խոսքով, տարբեր ներով կարծում, եթե այս ձևով աշխատենք, բավականին ծիծաղելի է, եթե այդ նույն բավականին խոշոր հարուստ հայկական կազմակերպությունը փորձի օրինակ մի քանի մարային դպրոց կազմակերպել Արցախում, ոչ միայն սփյուռքի հայ երեխաների, այլ նաև տարբեր շերտերի ուսանողների, միջազգային եւ այլն, դա ավելի մեծ խթան կլինի, քան տարբեր հաշտեգերը տարածելը սոցիալական ցանցերում։ Եթե բլոգերին Արցախ գովելու կամ Արցախ այցելելու համար բռնել են, ուրեմն այստեղ պետք է ավելի շատ բլոգերներ այցելեն, ավելի շատ լրագրողներ այցելեն։ Կարծում եմ կրկին էլի համակարգված, Թևանի ասածի պես համակարգված աշխատանք է հարկավոր, թե Սփյուռքում, թե Հայաստանի եւ Արցախի դիվանագիտական ներկայացությունների կողմից ավելի շատ խոսող, տարածող, կարծիք հայտնող ազդիկ ներգրավել Արցախում եւ ինչ որ առումով այսպես գովազդել Արցախը, ավելի շատ չգիտեմ ցուցահանդեսների մասնակցել զբոսաշրջային եւ այլն։ Կարծում եմ հիմնական քայլերը սա պետք է լինի։ Միգուցե ներսում են ինչ որ բան կան, օրինակ ես Արցախյան սոցիալական ցանցերն եմ նայում, մեկը գրել է, որ լավագույն պատասխանը կլինի Արցախյան վիզաների հանելը զբոսաշրջիկների համար կամ վիզայի համար գումարի հանելը եւ այլն։ Միգուցե տարբեր քայլերի ամբողջություն է հարկավոր այս ամենը փորձելու մեր օգտին օգտագործելու համար։ Շնորհակալություն եւ փորձենք ամփոփել այ անընդհատ լրագրողները, պատգամավորները, փորձագետները քննադատում են իշխանություններին այս խնդիրների հետ կապված, մեր այս Լապշինի դեպքն է, սակայն արեք այսպիսի դերափոխություն կատարենք, օրինակ եթե դուք լինեիք իշխանությունների տեղը, տեղի ունեցել այս Լապշինի դեպքը, դրանից հետո ինչ կանեիք, այ ինչ եթե դուք եք որոշում կայացնողը, քննադատելը հեշտ է, սակայն երբ որոշում կայացնողի կարգավիճակում ես հայտնվում, արդեն բարդություններ են առաջանում, համար մեկ գործողություն այս դեպքից հետո որը կլիներ։ Ինչո՞ւ չափով անդրադարձա ասելով, թե ինչ դասեր պետք է քաղանք այդ նույն համակարգված աշխատանքների հետ կապված, բոլորը միասին իշխոր այդ քննարկելու սցենարների պլանավորման իմաստով։ Հիմա եթե նայենք մի քիչ ավելի խորը կասեի, հա, կառավարության ծրագրի քննարկման ժամանակ մի հարց բարձրացեցի, ասացի, օրինակ ռազմավարական այդ կենտրոնը ինչի համար է ստեղծում, երբ որ մենք ունենք տարբեր վերլուծական կենտրոններ, հիմա նոր մոնոպոլիա է անում, որ բոլոր գումարները տանեք այդ կենտրոն, թե ոչ, տեսնում ենք հիմա ինչ ելնում է, ասում են դիմեք այդ կենտրոնին, կառավարությունը տանում է դեպի մոնոպոլիա։ Զարգացած երկրները այդպես չեն աշխատում,
Զարգացած երկրները ունեն արդեն ձևավորված վերլուծական կենտրոններ, լավ թե վատ Հայաստանում 5-ը կամ 6-ը արժան էին աշխատանքի։ Իջացնում են քաղաքական պատվեր, ասում են սցենարներ մշակեք եւ արի։ Սցենարների մշակման ժամանակ մարդիկ մտածում են։ Հիմա ասենց տեղում նստած կարամ հիմա մի 22 հատ քայլի առաջարկան եմ, հա, ասենք առնվազն որ պետք էր հայտարարություն ներ, առնվազն որ պետք էր ագնել, ոչ թե ասել դիկտատուրան եւ դեմոկրատիան, նայեք ոնց է աշխատում։ Դու կարաս դեմոկրատիան քննարկես, երբ որ նույն ժողովրդավարության ինդեքսը բացես եւ ցուցտես որ Հայաստանը որտեղ է։ Իսկ մենք այդ նույն ինդեքսով իջնենք ներքև, դե հիմա բարձի բացի ու ցուստու, ուրիշ միջազգային ավիացիաներում մարդիկ ի՞նչ են համատել, ոսեն տեսնենք Հայաստանը որ դա ժողովրդավարության, բացելու են ինդեքսը տեսնեն որ ավելի շատ իջել է, էլ ի՞նչ են համեմատելու, հա։ Այնպես որ պետք էր մի քիչ այլ, սենց ասած, ներվերին կարողանայինք հարվածներ մեր հայտարարություններով անեինք եւ այլն։ Բնականաբար պետք է կարողանանք այս հարցերը բարձրացնել, այն նույն հապքում կլինի կամ ԵՏՄ-ում, առնվազն չգիտեմ, այդ դուզգալ կամ դուզգալ միգուցե այդ խնդիրների մակարդակը չկարողանան մենք բարձրացնել, բայց շուտ քալեր պետք անել։ Դեսպանի հետ կանչումը միանգամից պետք էր անպայման տեղի ունենար, եւ ոչ թե իմաստով որ արելես չես արել, բայց պետք է գաս եւ հասկանանք։ Մյուս կողմից ոչ թե խոսում ենք, դե լավ, գիտեք ինչա, թող Ուկրաինան այդ թե արաղը չխմի, այ չգիտեմ, բանում էլ թող որևէ մի քալի չձեռնարկեն, չգիտեմ, Լուկաշենկոյի տեղը մարդիկ են գալու։ Եվ աղա կազմակերպեք, օրինակ, չգիտեմ, միջազգային մեր, ինչ ասեմ, System of Down-ի համերգը Ստեփանակերտի հրապարակը։ Վստահ եմ նույնիսկ Վրաստանից շատերը կգան, ասենք այնտեղ գնալու լսելու հենց այդ մարդու համար։ Ուրեմն պետք է օգտագործենք այդ բոլոր բաները, չգիտեմ, մեր բոլոր հայտնիներին հրավիրենք այցելեն Արցախ եւ ցուցադրաբար իրենց ընկերներին եւ գործընկերներին տանեն։ Ինչքան ենք ինքներս անելու, դժվանում եմ ասեմ, բայց այս ամեն ինչը պետք է համակարգված բան լուծումներ լինի։ Եթե ես ունեի իշխանությունի մեջ, առնվազն այսօրվա դրությամբ իմ ընկալման մեջ սցենարի ծրագրավորումը շատ կարեւոր է, եւ ես բոլոր երևույթների մասին ոչ թե այսօր պետք է մտածեի, բայց նույնիսկ եթե այսօրա դեպք է եղել, ումս վաղվանից այդ հանձնարարականը պետք է գնար եւ պետք է սկսեին աշխատելը։ Պատկերացնենք վաղը դիցուկը Ղրղստանում է այդ ձևի դեպք, ընդ ի՞նչ ենք անում։ Լավ, իսկ եթե մյուս ասենք այլ երկրում ա, չգիտեմ, Աֆրիկյան որևէ մի երկրում, արաբական աշխարհի որևէ մի երկրում նմանատիպ դեմ, ի՞նչ ենք մենք անում։ Այդ նույն աշխատանքն էլ է ունենում նաեւ մնացած բոլոր ոլորտներում, հա, ասենք 4 տարիա չեն կարողանում մեր քաղաքացուն, որը նույն հենց դու Ռուսաստանում ա դատապարտված, տեղափոխենք Հայաստան։ Հասկանալի է, որ Ադրբեջանի բանդից Լապշին հանողը չեն կրելու, բայց պետք է ուրեմն մտածեն նեց անել, որ Լապշիններ ճակերների մեջ ասելու ա, տաբեր երբևէ չհայտնվեն այն կողմին կամ հնարություն ձևավորենք, այս պետք է լինի մեր առաջին քայլը։ Շատ կարճ կասեմ, առաջի գլխավորը Ղարաբաղում այս ավանտյուրային վերջ տալ, ես նկատի ունեմ սահմանադրական այս փոփոխությունները, որովհետև դա, ասում եմ, դա Ղարաբաղը հայտնվելու է ոչ ազատ երկրների շարքում ու դրանից տարիներ դուրս չի գալու, եւ դրա պատասխանատուն այն մարդիկ են, որոնք փոխում են։ Եվ երկրորդ քայլն ասեմ, որովհետև եթե այդ քայլերը չանենք, մնացած քայլերը այդքան էլ կարևոր չի, չկեղծել առաջիկա խորհրդարանական ընտրությունները։ Այդ երկու քայլը, որ արվի, դրանից հետո ես էլ, ինչպես պարոն Թևան Պողոսյանն ասեց, ես էլ 22 քայլեր ես էլ կարող եմ ասել, բայց քանի որ իշխանությունների ուշք ու միտքը վերարտադրությունն է, այսպիսի մտածելակերպով մարդկանց, դու չես կարող բան ուրիշ բան պահանջել։ Հարցն է, որ դու ես արդեն իշխանավոր, դու արդեն ունակ վարչապետն ես, ի՞նչ ես անում։ Ես հարցը տենց հասկացա, ոչ թե այն, որ ինչ անենք, որ երկիրը զարգանա, դե ասես, չի կեղծելու ընտրությունները։ Չեմ կեղծելու ընտրությունները և պարտվելու եմ 3% ստանամ ու հեռանամ։ Դե ասում եմ, ես էլ ասել եմ, որ մի օրով նախագահ լինեմ, ինչ եմ անել 15 րոպե։ Հրաժարական է տամ գնել։ Հայ կավելացնելու բան, եթե կա, խնդրեմ, եթե չէ։ Չէ, ես համաձայն եմ։ Օրինակ Արցախ համադրական փոխությունները տարբերություն Բակոս Սահակյանի, Լուկաշենկոյի եւ Ալիևի միջև չի լինելու։ Բնականաբար այդ պայմաններում շատ դժվար է գարից խոսել։ Շնորհակալություն, հիշեցնեմ, որ մեդիա կենտրոնում նարկում էինք քաղաքական հետևանքները Լապշինի արտահանձման Բաքվին, եւ մեր բանախոսները Թևան Պողոսյան, ազգային ժողովի պատգամավոր, Թաթուլ Հակոբյան, մեդիափորձագետ, ցիվիլիտասի վերլուծաբան, եւ Հայկ Խանոմյան, Լեռնային Ղարաբաղի ազգային ժողովի պատգամավոր։ Շնորհակալություն, այսքանը։